Ողջույն, սիրելիներս։ Այս տեսանյութում նոյեմբերի 3-ի հորոսկոպն է բոլոր նշանների համար։ Ամենօրյա հորոսկոպում նաև կլինի այդ օրվա ծնվածի մասին հակիրճ տեղեկություն, բայց արդեն տեսանյութի վերջում։ Հարգելի խոյեր, այսօր կարող է այնպես չընթանալ, ինչպես որ դուք պլանավորել էիք։ Հնարավոր են անհանգստություններ ձեր մտերիմների հետ կապված, և դրա պատճառով կարող են տարաձայնություններ առաջանալ։ Պետք է վերահսկեք այդ իրավիճակը։ Այսօրվա ձեր բարենպաստ ժամը դա առավոտյան 10-ից մինչև 12:00-ն է, իսկ գույնը շագանակագույնը։ Եթե այս վերջերս սիրահարված էիք, ապա կարող եք տվյալ անձնավորությանը ասել ձեր զգացմունքների մասին։ Օրվա ընթացքում կլինեն նոր բացահայտումներ և կտրուկ փոփոխություններ։ Ժամանակն է փոխել ձեր գործունեության ոլորտը կամ սկսել նոր հարաբերություններ։ Ովքեր որ ցանկանում են երկրորդ անգամ ամուսնանալ, ապա այսօր հիանալի օր է և ամուսնության, և նոր հարաբերությունների համար։ Ոմանք նաև շատ հետաքրքիր առաջարկներ կստանան։ Օրվա ընթացքում կունենաք ֆինանսական շատ մեծ հաջողություն։ Նաև կհասցնեք ձեր գործերը օրվա ընթացքում։ Ովքեր որ աշխատում են ձեր աշխատանքի վայրում, հնարավոր մի փոքր խառը խառնաշփոթ իրավիճակ լինի։ Մարդիկ կարող են փոխել իրենց դերերը։ Բայց դուք հանգստություն պահպանեք։ Պարզապես դա կարող է կանգնացնել ժամանակավոր ձեր աշխատանքը։ Եթե ցանկանում եք շատ մեծ շահույթ ձեր բիզնեսում, ապա պետք է համագործակցեք դրսից եկած որևիցե մեկի հետ։ Եվ այդպիսով ձեր ֆինանսները կտրուկ կբարելավեն։ Առողջության հետ կապված, ովքեր որ սրտանոթային խնդիրներ ունեն, նաև քաշի հետ կապված խնդիրներ, ապա պետք է զբաղվեք մարմնամարզությամբ։ Հարգելի ցուլեր, շատ կարևոր է, որպեսզի լսեք այսօր ուրիշների խորհուրդները, այն մարդկանց խորհուրդների իհարկե, ում որ վաղուց եք ճանաչում, և մտածեք ձեր կյանքի մասին, և ինչ որ բան սկսեք փոխել։ Օրվա ընթացքում նաև ուշադիր եղեք ձեր ծախսերի նկատմամբ։ Սկսեք որևիցե նոր բան սովորել։ Ձեր օրվա բարենպաստ ժամը դա 15:30-ից մինչև 17:50 ռոպեն է, իսկ գույնը կապույտ։ Սիրային հարցերում, ընտանիքում և հարաբերություններում հնարավոր են մի փոքր տարաձայնություններ։ Փորձեք զսպել ձեզ։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր են նոր ծանոթություններ։ Եվ եթե ճիշտ վերաբերմունք ցուցադրեք, ապա այսօրվա ծանոթությունը կվերածվի ավելին։ Օրվա առաջին կեսին փորձեք ֆինանսական ծախսեր չանեք և նաև ներդրումներ նույնպես։ Հնարավոր են ֆինանսական կորուստներ։ Իսկ օրվա երկրորդ կեսին արդեն կարող եք։ Ձեր աշխատանքի վայրում մի վախեցեք փորձել նոր գաղափարներ։ Ոմանք նաև գումար կստանան արտերկրից։ Ոմանք նաև որևիցե առաջարկ կարող եք ստանալ, որը որ ձեզ նոր հնարավորություններ կտա։ Առողջության հետ կապված, ովքեր ունեն սրտի և արյան շրջանառության հետ կապված խնդիրներ, ապա այսօր ձեզ ավելի լավ կզգաք, նաև բուժումը շատ լավ կլինի, դրական կլինի։ Բայց մի դադարեք շարունակել բուժումը։ Հարգելի եկվորյակներ, այսօր հնարավորինս պետք է ձեզ հանգիստ պահեք, քանի որ շատ կողքերից կարող են լինել ճնշումներ, ինչ-որ պատասխանատվություններ և նաև շատ պահանջներ։ Որոշումներ կայացրեք միայն սառը գլխով և մի չարաշահեք ալկոհոլը։ Այսօրվա ձեր բարենպաստ գույնը դա վառ կապույտն է, իսկ ժամը 15:00-ից մինչև 16:00։ Սիրային հարցերում մի վախեցեք արտահայտել ձեր զգացմունքները։ Ժամանակն է սիրել և լինել սիրված։ Ոմանք կցանկանան ամրապնդել իրենց հարաբերությունները։ Աշխատանքային առումով հնարավոր են մի փոքր հիասթափություններ, որոնք կարող են ձեզ նյարդայնացնել։ Մի տխրեք, քանի որ այդ խոչընդոտները ժամանակավոր են։ Ովքեր գրասենյակում են աշխատում, ապա մի փոքր լարված վիճակ է այնտեղ։ Համենայն դեպս դուք փորձեք չմտնել ոչ մի վեճի մեջ։ Կարող եք այսօր շատ շահավետ գնումներ կատարել։ Ովքեր որ բիզնեսով են զբաղվում, ապա այսօր շահույթ կունենաք։ Ովքեր որ ունեն ճամփորդական ընկերություն, ապա այսօր ձեր գործողությունները շատ հիանալի կլինեն և հանկարծակի փոփոխություններ տեղի կունենան։ Դեպի լավը։ Առողջության հետ կապված, եթե ցանկանում եք կորցնել ձեր քաշը, այսօր այդքան էլ լավ օր չէ դրա համար, հնարավոր է ձեզ վատը զգաք։ Հարգելի խեցգետիններ, օրվա ընթացքում հնարավոր է պետք է ինչ-որ մարդկանց ապացուցեք։ Ավելի լավ է դուք ձեր գործով ապացուցեք, քան խոսելով, որովհետև խոսելը արդյունք չի տա։ Հիանալի ժամանակ է համարձակ և արագ փոփոխություններ անելու համար։
Օրվա ձեր հաջողակ գույնը դաշականակագույնն է, իսկ ժամը 16-ից մինչև 17:00։ Սիրային հարցերում աշխատեք այսօր ժամանակ չվատնել մանրուքների ու անօգուտ խոսակցությունների վրա։ Անձնական կյանքում հնարավոր են որոշ փոփոխություններ։ Եթե ցանկանում եք ամուսնության առաջարկ անել որևիցե մեկին, ապա նա կընդունի։ Ֆինանսական առումով ուշադիր եղեք ֆինանսական գործարքների, ծախսերի և գնումների նկատմամբ։ Մի փոքր բարդ օր է սպասվում։ Աշխատեք խուսափել կոնֆլիկտներից աշխատավայրում։ Դուք ունեք շատ չբացահայտված տաղաններ, որոնք որ կարող եք այսօր բացահայտել։ Առողջության հետ կապված, եթե ունեք արյան ճնշման հետ կապված խնդիրներ և ձեր լարվածությունը առաջացնում է ստրեսներ, ապա այսօր փորձեք հնարավորինս ամեն ինչին հանգիստ վերաբերվել։ Հարգելի առուցներ, այսօր ստիպված կլինեք կենտրոնանալ մի քանի բանի վրա միաժամանակ։ Երեկոյան կհանդիպեք ձեր ընկերներին կամ նաև կարող եք այցելել սոցիալական միջոցառման։ Բավականին ինքնավստահ կլինեք, երջանիկ և բավարարված։ Ձեր բարենպաստ գույնը այսօր դեղին երանգն է, իսկ ժամը 12-ից մինչև 14:30։ Սիրային հարցերում բարենպաստ օր է ինտիմ հարաբերությունների համար։ Եթե ճնշում գործադրեք ձեր զուգընկերոջ վրա, ապա հնարավոր են լուրջ կոնֆլիկտներ և նույնիսկ բաժանում։ Ոմանց այսօր ամուսնության առաջարկ կանեն կամ դուք ինքներդ կանեք։ Աշխատանքի առումով, ովքեր որ բիզնես ունեն, ապա բարենպաստ շրջան է, առևտուրը շատ լավ կլինի։ Մի վարխեցեք փորձարկումներ անելուց։ Գուցե նաև արժեն նոր ապրանքատեսակ պատվիրել։ Եթե անգամ ինչ-որ բան էլ սխալ լինի, ապա կորուստներ չեք ունենա։ Առողջության հետ կապված այսօր հնարավոր է, որ արյան ճնշման հետ կապված խնդիրներ ունենաք։ Կանոնավոր մարզվեք։ Եթե կբարձրանա ձեր արյան ճնշումը, անպայման դիմեք բժշկի։ Հարգելի կույսեր, եթե ունեք քրոնիկական հիվանդություններ, ապա այսօր անպայման զբաղվեք ձեր առողջությամբ, որովհետև կարող են սրվել։ Զերծ մնացեք աղմկոտ երեկույթներից և ալկոհոլ օգտագործելուց։ Խոսելիս անպայման ուշադրություն դարձրեք ձեր խոսքերին, քանի որ հնարավոր է վիրավորեք որևիցե մարդկանց։ Այսօր ձեզ հետ ինչ-որ հրաշալի որևիցե բան կարող է տեղի ունենալ, ձեզ համար շատ կարևոր ժամեր և գույներ գոյություն չունեն։ Սիրային հարցերում ամեն ինչ կայուն է, նաև դուք կհայտնվեք ուշադրության կենտրոնում։ Ձեզ նաև սպասվում է հաճելի փոփոխություններ, նոր ծանոթություններ, ոմանք նաև ամուսնության առաջարկ կստանան կամ սիրո խոստովանություն։ Աշխատանքային առումով հնարավոր են խնդիրներ ու անախորժություններ աշխատանքի վայրում։ Համենայն դեպս դուք մի հանձնվեք և թույլ մի տվեք, որ ձեզ մանիպուլյացնեն։ Ոմանք կարող են գումար ստանալ օտար երկրից։ Առողջության հետ կապված, ովքեր ունեին սրտի և արյան ճնշման խնդիրներ, ապա այսօր ամեն ինչ կարգավորված կլինի և բուժումն էլ հիանալի կազդի ձեզ վրա։ Հարգելի կշերտներ, այսօր երկիմաստ օր է, աշխատեք ձեր կարծիքը պահել ձեր մեջ և չմիջամտել ոչ ոքին և դրանց չբխի կոնֆլիկտներ։ Ձեր խորհուրդների համար երախտագիտություն չեք ստանա։ Երեկոյան կանցկացնեք տանը երեխաների հետ կամ ընտանիքի հետ։ Այսօրվանից սկսեք աշխատել ձեր նպատակների ուղղությամբ։ Օրվա ընթացքում շատ պլաններ կգան ձեր գլխում։ Ձեզ համար բարենպաստ գույնը դա կանաչն է, իսկ ժամը 11-ից մինչև 13:00։ Սիրային հարցերում կանայք կարող է հաճելի նվերներ ստանան։ Իսկ տղամարդկանց անձնական կյանքում սպասվում են փոփոխություններ։ Դրանք դրական փոփոխություններ են, և այսօրվա կատարված գնումները հաջող կլինեն։ Ովքեր ցանկանում էին նշանվել, ապա այսօրը հիանալի է դրա համար։ Նաև կարող են առաջարկել, որ նշանադրություն անեք։ Ձեր ֆինանսական վիճակը բարեկեցիկ է։ Խնդիրներ չունեք։ Հնարավոր են նոր եկամուտներ ստանաք։ Ոմանք նաև կմասնակցեն որևիցե միջոցառումման։ Եվ այնտեղ շատ մարդկանց հետ կծանոթանաք։ Եթե աշխատավայրում որևիցե խնդիրներ կային, ապա դուք դրանք շատ հեշտությամբ կհարթեք։ Եթե ցանկանում եք անցնել նոր աշխատանքի կամ նոր բիզնես սկսել, ապա հիանալի օր է դրա համար։ Առողջության հետ կապված հետևեք ձեր ստրեսին, որովհետև դա կարող է արյան ճնշման հետ կապված խնդիրներ առաջացնել, և մի զբաղվեք ինքնաբուժությամբ։ Հարգելի կարիչներ, այսօր դուք կլինեք ուշադրության կենտրոնում, ոմանք էլ նաև կարող են մասնակցել որևիցե խնջույքների։ Կատարելագործեք ձեր հմտությունները և ներգրավեք այնպիսի գործողությունների մեջ, որոնք ձեզ երջանիկ են դարձնում։ Շարունակեք ձեր հոբին, փորձեք զբաղվել դրանով, այն հոբին, որը որ
Երկար ժամանակ է հետաձգել եք, վախենալով, թե մարդիկ ինչ կարող են ասել։ Օրվա ընթացքում նաև կհանդիպեք ձեր ընկերներին և ընտանիքի հետ բավականին լավ ժամանակ կանցկացնեք։ Օրվա բարենպաստ գույնը դա կապույտն է, իսկ ժամը 16:00-ից մինչև 17:00։ Սիրային առումով բարենպաստ օր է, հիանալի օր է, որպեսզի ձեր զուգընկերոջ հետ հանդիպեք։ Հաճելի գործեր արեք, մի կողմ դրեք տնային գործերը։ Ոմանք նաև ամուսնության առաջարկ կարող են ստանալ, կամ անեք։ Ֆինանսական առումով կարծես թե մի քիչ նեղվում եք։ Եթե խոշոր գնումներ ունեք, ապա կարող եք դրանք մի քիչ հետաձգել։ Գոնե մեկ օրով։ Եվ զգուշ եղեք, այսօր ձեր միջավայրում կարող են հայտնվել խարդախ մարդիկ։ Ուշադրություն դարձրեք ձեր վրայի թանկարժեք իրերին։ Աշխատանքի վայրում բավականին շատ մարդկանց այսօր դուք կօգնեք, ովքեր որ պայքարում էին անհաջող խնդրին լուծելու համար։ Հիանալի օր է այն մարդկանց համար, ովքեր որ զբաղվում են ներմուծմամբ և արտահանմամբ։ Ոմանք էլ կարող են նոր բիզնես առաջարկ ստանան։ Առողջության հետ կապված, ովքեր որ ունեն արյան ճնշման հետ կապված խնդիրներ, ապա այսօր պետք է անպայման դրան լուծում տաք։ Փորձեք չմտածել այն բաների մասին, որոնք որ ձեզ մոտ ստրես են առաջացնում։ Հարգելի աղեղնավորներ, այսօր շատ հիանալի տրամադրություն կունենաք։ Ամեն ինչ կընթանա ըստ ձեր պլանի։ Ոմանք նաև կգնան ցուցահանդեսի կամ նաև համերգի։ Այսօրվա ձեր հաջողակ ժամը դա 17:00-ից մինչև 19:00-ն է, իսկ գույնը՝ դեղինը։ Սիրային հարցերով այսօր այնքան էլ հարմար օր չէ հակառակ սեռի հետ նոր հարաբերություններ սկսելու համար։ Կարող են ուրիշ նպատակներ հետապնդել։ Եվ խորուրդ տղամարդկանց այսօր փորձեք ձեր կանանց հետ չկատակել, որովհետև դա կարող է սկանդալ առաջացնել։ Ովքեր որ ցանկանում էին ամուսնության առաջարկ անել, ապա մի փոքր երկար մտածեք, լավ ճանաչեք իրեն հետո։ Շատ արդյունավետ օր է այն մարդկանց համար, ովքեր որ նկարում են կամ ձեռագործությամբ են զբաղված։ Ովքեր որ աշխատում են, ապա հնարավոր է բոնուսներ ստանաք։ Այսօր մեծ ֆինանսական խոչընդոտներ չկան, հարկավոր չէ վախենալ և ծախսեր չանել։ Միայն որոշ անցյալ ներդրումները կարող են չբերել այնքան եկամուտներ, որքան որ դուք էիք ուզում։ Դուք շարունակեք ձեր քրտնաջան աշխատանքը։ Առողջության հետ կապված ուշադրություն դարձրեք ձեր առողջությանը, եթե ունեք արյան բարձր ճնշում։ Հարգելի աջակցություններ, առավոտյան հնարավոր է տրամադրության տատանում ունենաք և չկարողանաք շփվել մարդկանց հետ, և դա ձեզ կնյարդայնացնի։ Երեկոյան արդեն ամեն ինչ կհարթվի, և զերծ մնացեք բամբասանքներից։ Օրվա ընթացքում նոր մարդկանց հետ կհանդիպեք, դա և անձնական հարաբերությունների հետ է կապված և մասնագիտական։ Եվ զգուշ եղեք այնպիսի մարդկանցից, ովքեր որ պնդում են, որ իրենք ձեր ընկերներն են։ Դա շահի համար է։ Նման մարդկանց պատճառով կարող եք տհաճ իրավիճակի բախվել։ Ձեր այսօրվա բարենպաստ գույնը դա ինդիգոն է, իսկ ժամը 11-ից մինչև 12:15 րոպեն։ Սիրային հարցերում այսօր հնարավոր է հանդիպեք ձեր երկրորդ կեսին։ Պարզապես ուշադիր նայեք ձեր շուրջը։ Ովքեր որ ամուսնացած են, ապա ընտանեկան կյանքը հիանալի կլինի։ Եվ շատ լավ ժամանակ է բեղմնավորման համար։ Ոմանք իրենց զուգընկերոջը կարող են ծանոթացնել իրենց շրջապատող մարդկանց հետ, ինչպես նաև ծնողների հետ։ Ես այդքան էլ խորհուրդ չէի տա։ Աշխատանքային առումով հիանալի է ձեր գործընկերները անգամ ձեր հետևից կգան, կանեն այն, ինչ որ ասեք, նաև շատ կօգնեն ձեզ։ Եթե ինչ-որ մեկն էլ կասկածում էր ձեր մասնագիտականի վրա, ապա հիմա արդեն չի կասկածի։ Ովքեր ցանկանում էին նոր բիզնես սկսել, ապա կարող եք ուսումնասիրել գույքի առևտուրը, նաև անշարժ գույքի հետ կապված բիզնեսը։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, միայն ուշադիր եղեք, որպեսզի լարվածություն չառաջանա, որովհետև կարող է արյան ճնշումը բարձրանալ։ Հարգելի ջրհոսներ, մի քիչ տհաճ իրավիճակներ կարող է լինել ձեր աշխատանքի վայրում, նաև անձնական կյանքում։ Եվ ուշադիր եղեք, ձեր չարագործների հանդեպ այսօր իրենք ակտիվ կլինեն։ Հեռու մնացեք վեճերից, վիճաբանություններից։ Օրվա ձեր հաջողակ ժամը դա 14:00-ից մինչև 16:00-ն է, իսկ գույնը մանուշակագույնը։ Սիրային հարցերում, ովքեր որ ցանկանում են ամուսնանալ, հնարավոր է ձեր ծնողները դեմ լինեն, և ոչ էլ ձեր ընկերները։ Իրենք գոհ չեն լինի ձեր ընտրությունից։ Այսօրվա մոլորակների դիրքը ձեզ հաճելի անակնկալներ կտան ձեր անձնական կյանքում, այն, ինչը որ դուք չեք էլ պատկերացնում։
Եթե ցանկանում եք գնել անշարժ գույք կամ ավտոմեքենա, ապա բարենպաստ օր է դրա համար։ Միայն ուշադիր եղեք փաստաթղթերի հետ կապված հարցերում։ Եվ հիանալի օր է այն մարդկանց համար, ովքեր որ զբաղվում են արվեստով, նորաձևությամբ։ Կստանաք այնպիսի հնարավորություն, որ հետո արդեն կարող եք մեկնել արտասահման։ Առողջության հետ կապված, ինչպես որ մնացածներին, նույնն էլ դուք, այսօրվա լուսնային դիրքից է, պետք է ուշադրություն դարձնեք ձեր արյան ճնշման, այսինքն չպետք է ստրեսի ենթարկվեք։ Հարգելի ձկներ, այսօր կարևոր է լուծել հրատապ խնդիրները, քանի որ ապագայում արդեն դրանք կարող են լուրջ խնդիրներ ստեղծել։ Օրն անցկացրեք ձեր ընկերների հետ։ Եվ եթե լարվածություն ունեիք ձեր ընտանիքի անդամների հետ, նաև ընկերների հետ, և պարզ չէր դա, ապա այսօր դա կպարզվի, թե ինչի էին դրանք առաջացել։ Օրվա ընթացքում նաև կարող է ստրեսի մեջ լինեք և ինչ-որ անվստահ զգաք ձեզ, քանի որ անհանգիստ եք ինչ-որ մի բանի համար։ Ձեր օրվա բարենպաստ ժամը դա 13:00-ից մինչև 14:30 րոպեն է, իսկ գույնը սպիտակը։ Սիրային հարցերում դուք և ձեր ամուսինը, կինը, նաև զույգերը կխոսեք որևիցե կարևոր բանի մասին։ Նախորոք մի պատրաստվեք, որովհետև դա հաճելի բան կլինի։ Դուք ինքներդ վաղուց էիք ուզում դա, բայց վախենում էիք առաջարկել այն, վախենալով մերժվելուց։ Միայն պետք է հասկանաք, որ հիանալի ընտրություն եք կատարել։ Ովքեր ցանկանում են այսօր ամուսության առաջարկ անել, ապա հնարավոր են որոշ խոչընդոտներ։ Հնարավոր է, որ ձեր ընտանիքը կամ նաև ընկերները այդքան էլ հավանություն չեն տալիս։ Եթե դուք ի սրտե ուզում եք, ապա բացատրեք ձեր շրջապատին։ Ֆինանսական առումով բարենպաստ օր է։ Հաջողություն է սպասվում բիզնեսում աշխատող մարդկանց, արվեստագետներին, բժիշկներին։ Ձեր աշխատավարձը կարող է բարձրանալ։ Եթե վաղուց ինչ-որ բան էիք ցանկանում առաջարկել ձեր տնօրինությանը, ապա այսօր ճիշտ ժամանակն է։ Եթե նոր բիզնես եք ուզում սկսեք, ապա նախքան սկսելը բավականին երկար մտածեք, պլանավորեք այն։ Իսկ եթե արդեն իսկ ունեք հստակ պլան, ապա դա ապագայում ձեզ մեծ հաջողություններ կբերի։ Առողջության հետ կապված, ովքեր որ դիաբետով հիվանդ են, նաև գիրության հետ կապված խնդիրներ ունեք, ապա այսօր ուշադրություն է պահանջում ձեր առողջական վիճակը։ Խուսափեք կծու սնունդից։ Այսքանը սիրելիներս առաջին մասի համար, իսկ հիմա թե ովքեր որ ծնվել են նոյեմբերի 3-ին, ինչպիսին են իրենք։ Նոյեմբերի 3-ին դա կենդանակերպի նշանը կարիճն է, տարը ջուր։ Ուժեղ կողմերը՝ զարգացած ինտուիցիա, վճռականություն, կարեկցանք և տոկունություն։ Թույլ կողմերը՝ անհաջողության վախ, փակ մտածողություն և անպաշտպանություն։ Կանայք ունեն այնպիսի որակներ, ինչպիսին են հուզականությունը, զարգացած ինտելեկտը, ուժը և իմպուլսիվությունը։ Տղամարդիկ օժտված են բնավորության հետևյալ գծերով՝ ներքին խորաներ աշխարհ, ընկերասիրություն և էներգիայով լի, բազմակողմանի նաև զարգացած են։ Նման մարդիկ միշտ ձգտում են բարելավել իրենց հմտություններն ու կարողությունները։ Նրանք ձգտում են բարելավել իրենց ֆինանսական վիճակը, երկկավիճակը հասարակության մեջ։ Նրանք շատ հանգիստ խառնվածք ունեն, զարմանալի համբերություն և տոկունություն ունեն, երբեք չեն շտապում, գործում են չափված, պլանի համաձայն։ Բայց ստրեսի ժամանակ նրանք կարող են լինել շատ դաժան և սառնասիրտ։ Կանայք սիրում են լինել մարդկանց ուշադրության կենտրոնում։ Նրանք հեշտությամբ են նվաճում տղամարդկանց սրտերը, հմայելով իրենց հմայքով և արտասովոր մտքով։ Տղամարդիկ ունեն շատ բարձր էներգետիկ ներուժ և գերազանց ինտելեկտուալ կարողություններ։ Նրանք գիտեն, թե ինչպես պետք է հնարավորինս կենտրոնանալ իրենց առջև դրված առաջադրանքի վրա։ Նրանք չափազանց ամաչկոտ են և չեն սիրում իրենց զգացմունքներն ու հույզերը ցուցադրել հանրության առջ։ Նրանք չեն սիրում կիսվել իրենց փորձով և գաղտնի երազներով։ Նոյեմբերի 3-ին ծնված կարիճները համատեղելի են հետևյալ նշանների հետ. ձկներ, խոյ, աճեղջյուր, խեզգետին և կույս, սակայն ջրհոսների և կշերկների դեպքում շանսերն այդքան էլ մեծ չեն։ Իրենց բնույթով և տղամարդիկ և կանայք շատ շփվող ու եռանդուն են և սիրում են ուշադրություն գրավել։ Նրանք վճռական են և համառ։ Նրանք կպաշտպանեն իրենց գաղափարները մինչև վերջ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։